Ակտիվիստները երիտասարդության միջազգային օրվա կապակցությամբ երթ սկսեցին սիրահարների այգուց։ Երիտասարդները ազատության հրապարակում ողջունեցին նստացույց անցկացնող ազատամարտիկներին։ Մոսես Գյորգիսյանն ասել է. «Ազգասիրությունը որոշվում է ազգին ծառայելով»։ Ազատամարտիկները մեզ նվիրել են պետություն։ Մենք, քաղաքացիները, սպարտական ենք նրանց։ Յուրաքանչյուր երիտասարդ իր գոյությամբ պարտական է նրանց։ Մենք, հայ գիտակից երիտասարդներս, մեր զորակցությունն ենք հայտնում ազատամարտիկներին, իրենց իրավունքների համար պայքարող ազատամարտիկներին։ Նրանց պահանջները նաև մեր պահանջներն են։ Կհաղթի այդ արդարությունը, կեցե այն Հայաստանը, որ վաղն է գալու։ Մենք կառուցում ենք նոր Հայաստան, և այդ կառուցման ճանապարհը մենք հասնելու ենք հաստատուն քայլերով, առանց ետ նայելու, առանց որևէ մեկին սպառնալու, առանց որևէ մեկին հայհոյելու։ 20 տարի անընդհատ դրանց է սպառնում են և հայհոյում։ Նրանց, ում հայհոյում ենք, իմունիտետ են ձեռք բերել արդեն, էլ այլևս չի ազդում իրենց վրա։ Պետք է գործել, գործել միասին, համախմբված։ Անկեղծ ասած, այսօրվա հավաքը իմ կարծիքով չպետք է կայանար, բանը էս վիճակին չպիտի հասներ, որ ազատամարտիկները էս տեսակ հավաք կանչեի, սա չպետք է լինել։ Մի փոքր լավ ապացույց։ Ես ցանկանում եմ իշխանությունը ժողովրդին, որ արդարությունը երբեք չվավախվի։ Ես այսօր շատ չի կարելի մեկ գրածենք հաղթենք ժողովրդով միասին, հրավերենք Ղարաբաղը Բաքվից փոքել ենք, եկեք լավ ապրենք, փոքր լավ ապրենք, մի ավելի վատ ենք ապրում։ Ինչ է, ծախսել, թոշակ չենք ստանում, եղած թոշակ պահում են, չեն կարում։ Ես չէ չի, ես իշխանը պիտի հեռանա։ Երիտասարդները հերթով հասան քաղաքապետարանի մոտ, որտեղ արդեն 18-րդ օրը քաղաքապետարանի երկու պաշտոնյայի պաշտոնակության պահանջով շարունակվում է ըստացույցը։ Make it better.